Մոգեսալ մա բիտ կոգաթիվիզը։ Ռամդգոմարեո բաշիա խատունա ժորդանիա, դա վիսի մադլոբելիա իմիսատույս ռոմ ծոցխալիա։ Հատունա ժորդանիա ռուստավի օրիս շաբատ կույրի ստիլիս կատեցեմաշի, ուպրոսի կալի շվելիս նինի կարսալածի շասախեպ սաղուբրոպս, ռոգործի սամբոպս նինի պատարավոբիսաս մամնը բավշույիղո, դա միս մի մարդ դիտ սիմ կացրասի չեն դա, գանսակութրաբից ծավլա Դա ու պիկրաբլատ գավիքացի, գավակ էթե պոնուգրամը դա իմ դրոս տպիլիշի էրթադերցի ճասկլուբի իղո, սադաց դավդի ոդիտ դա էրթ մի ուանազը չեմա մեգոբրը մագադած գույտաս նինի վամգարոթով։ Համիս շեմ դեկ իսե մոգոյց անակ ոյլաս խովլ շաբատ գիրաս նինիխս մի դախոլ մի ամսիմ գերիտ ճաս գլուպշի սաղամոյպս, իղսենեպս խատունատ էլ է ինտերվիուշի, մանասավ է գա իղսենատու ռոգոր չած էրա նինիմ կուչիս բիճապտան էրթադ Ինտերնեջի մեջ խուբեբի անրոմ նինի զև ամբով բավշույա մետքի, մագրամ չեմ թիս սուլ բավշույա, նինի զերած ունդավիլոպ առակոցոտ այիքնը բայի մաստան շադարաբիտ, ռած սինամ դու լեշի իսարիս, ամպերիոչի գանսակ ուտրաբուլոդ Ամբոպս խատունը ժորդանիա ինտերվի ուշի։ Դղեիս ատույս սուլեսիղո։ Կամույից արդար խիրատա արգամոտ ավոտ մոմդովնով վիդեո էբի։ Դա ալայիք էտ դա կազիարետ։